Ստացել ենք, ծանոթացել ենք, հիմա էլ կգնանք կարարգենք։ Անպայման, իհարկե։ Ֆանդը որքան մանուկներ կային այն ժամանակ, որ դուք գաղտնի շտաբի անդամ եք եղել եւ որտեղ որ որոշումներ են կայացվել։ Կասեք, դա իրականության համապատասխանում է թե ոչ եւ ինչ որոշումներ են կայացվել։ Ես սովորություն ունեմ մամուլի հրապարակումներ չմեկնաբանեմ։ Ով որ հրապարակել է, իրենց էլ հարցրեք։ Շնորհակալություն, ձեզ ամենայն բարի։ Պարոն Գևորգյան, փաստահավաք կառույցի մասին տեղեկություններ։ Փաստահավաք խմբի տեղեկություններով դուք մասնակցել եք։ Բարեկամներ, մեկ անգամ եւս ուզում եմ ասեմ, որ գործը քնվում է դատարանում, երբ որ կավարտվի բոլոր անհրաժեշտ պարզաբանումները, տեղեկությունները իմ փաստաբանները կներկայացնեն, լավ։ Այս պայդրությամբ նախորդ իմ ասացներից որևէ բան չունեմ, ոչ ավելացնելու, ոչ պակասացնելու։ Շնորհակալություն։ Ձեզ ամենայն բարի եւ հաջողություններ խնդրում, ինձ մաղթեք, լավ։ Ստեսնենք։